Ձեր աշխատանքը գնահատում եմ բավականին լավ, որովհետև հաշվի առնելով այն ռեժիմը, որ դուք աշխատել եք, ընդհանուր առմամբ առաջնային ճանապարհներին եւ երկրորդային ճանապարհներին մենք գրեթե խնդիր չենք ունեցել, կարելի ասել, եւ ուզում եմ նաեւ խոսել այն մասին, թե ինչն է արվել վատ իմ կարծիքով եւ իմ տպավորությամբ, որը իհարկե վերջին շրջանում որոշակի աշխատանքներ, ինտենսիվ աշխատանքներ սկսել է արվել, բայց ցավոք սրտի պետք է արձանագրել, որ վարչական շրջանների մեր կատարած աշխատանքից ես դժգոհ եմ մի քանի պատճառներով։ Առաջին հերթին իմ կարծիքով մենք բավարար չափով ջանք չենք գործադրել, որպեսզի մասնավոր տնտեսվարողները, ովքեր ունեն պարտականություն, իրենց դիմացի հատվածներում ձնամաքրման աշխատանքներ իրականացնելու համար այդ աշխատանքների մասին տեղեկացված լինեն։ Ինչի չենք կատարել, ինչն է հիմքը, որ կարող եմ սա պնդել, որովհետև մենք ունենք վարչական շրջաններ, ովքեր որ բացարձակապես որևէ վարչական տուգանք այս հոդվածով չեն գրել այս շրջանում։ Դրանք 4-5-ն են։ Եվ չկա դրան բացատրություն։ Կիևյան փողոցից 2 օր առաջ եղբորս հետ դուրս եմ գալիս իրեն շքամուտքից, այդտեղի խանութի տերը մաքրում է դիմացի հատվածը եւ ինձ ասում է ինձ սրա համար փող պետք է տաք։ Այսինքն այդ մարդը չգիտի, որ ինքը պարտավոր է դա անել։ Ավականու որոշմամբ մասնավոր տնտեսվարողները, ովքեր որ առաջնային գծում ունեն օբյեկտներ, հասարակական տարածքներ, բիզնես, իրենք պարտավոր են այս ձնամաքրման աշխատանքներին մասնակցել։ Պարտավոր են նաև համատիրությունները։ Սա մեկ։ Եվ այն վարչական շրջանները, ովքեր որ չգիտեմ ինչ պատճառով եւ ինչ բացատրությամբ եւ ինչ հիմնավորմամբ այս վարչական տուգանքները չեն գրել, իրականում պետքա բացատրեն եւ հիմնավորեն, որովհետեւ ինձ մոտ մեծ հարց է առաջանում։ Երկրորդը, հունվարի 1-ից 3-ը եթե ոչ 31-ից մեր վարչական շրջաններին հատուկ մի 2 տարի առաջ քննարկեցինք, հատուկ աշխատակիցներ առանձնացրեցինք, որպեսզի վարչական շրջանները ունենան գործիք աղբահանության մաքրման հետ կապված աշխատանքները պատշաճ իրականացնելու եւ նմանատիպ դեպքերում մայթեր, բակեր եւ մնացյալ այլ տեղերում, երբ որ ձյուն է գալիս, ունենան այդ ներուժը որոշ չափով աշխատացնեն այդ մարդկանց, որպեսզի ծայրահեղ խնդիր չունենան։ Ես 1-ից 3 քեզ մարդիկ տուն են եղել։ Նոր տարի էին անում։ Հասկանում եմ իհարկե, դա էլ է մոտեցում, բայց այն մոտեցումը չի, որի մասին ես խոսել եմ տարվա վերջին։ Ես հատուկ շեշտել եմ, հարգելի գործընկերներ, որ մենք ունենք ձյուն, դեռ դեկտեմբերի վերջին եմ խոսել դրա մասին, եւ պետք է աշխատենք 24/7 ռեժիմով, ինչպես աշխատել է ԵԱՍՄ հիմնարկը։ Սա 2 եւ 3, հարգելի գործընկերներ, դուք ունեք մոտավորապես հանրագումարով 300 աշխատակիցներ, ովքեր որ պետք է զբաղված լինեն տարատեսակ վարչական խախտումներ արձանագրելով, եւ այդ արձանագրությունների թվերը, երբ որ ես հանում եմ, ձեր 300 աշխատակիցների, համեմատում եմ օրինակ նույն հասարակական կարգի կամ քաղաքաշինության եւ հողի վերահսկողության աշխատակիցների քանակը, այսինքն մարդ վարչական իրավախախտման արձանագրություն խայտառակ թվեր են դուրս գալիս։ Ուղղակի խայտառակ թվեր են դուրս գալիս։ Եվ ես հասկանում եմ, որ այդտեղ ունենք լուրջ փոփոխությունների կարիք, որը շուտով կքննարկենք անպայմանորեն։ Այսինքն մոտավորապես, չգիտեմ ինչ ասեմ, տենց անհամադրելի քանակ է, էլի։ Այսինքն մեկ հասարակական կարգի պահպանության աշխատակիցը միջինացված, ասենք անգամներով, տասնյակ անգամներով ավել վարչական իրավախախտումը արձանագրում, քան մեր վարչական շրջանի համապատասխան նույն աշխատակիցը։ Լավամարդ դուրս գալը լավ բան չի։ Այդ վարչական տուգանքները հենց այնպես չեն գրվում։ Այդ վարչական տուգանքը նրա համար է, որ այդ խանութի տերը իմանա, որ դա իր պատասխանատվությունն է։ Այդ վարչական տուգանքը դրա համար է։ Որովհետև ինքը պարտավոր չի այս գործակարգավարականը լսել, բայց ինքը պարտավոր է ավականու որոշումը կատարել։
Պարոն Կարոյան, ինձ թվում է մենք տեխնիկայի հավելյալ կարիք այնուամենայնիվ ունենալու ենք, խնդրում եմ մի հատ գույքագրել վերջնական ինչ քանակ ինչ ծավալի տեխնիկա է մեզ պետք, ունիվերսալ տեխնիկա հավելյալ, որը որ կսպասարկի մեր վարչական բոլոր շրջանները նմանատիպ դեպքերում, բայց նաև կիրականացնի սանմաքրման աշխատանքներ։ Երևանի ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու երկշաբթի ընթացքում 76 երթուղիներում սպասարկել է ընդհանուր 8750 միավոր շարժակազմ, նախատեսված 8782-ի փոխարեն, կատարողական 99.6%։ Պարոն քաղաքապետ, զեկուցում նաև սպասարկման ենթակա ավտոբուսների քանակի վերաբերյալ ընդհանուր 81 միավոր անսարք, որից ման մակնիշի 87 միավորից 5 միավոր, Ժողովրդի մակնիշի 562 միավորից 33 միավոր, Հայգեր մակնիշի 103 միավորից 22 միավոր,